Բարև ձեզ, վանացայնեն, ասենք որ վանացայնի աշնանային նոր հայտակիրներու շարքին նաև նկատի արածենք մարզական հայտակիրմը խոսելու մարզական աշխարհի մասին։ Մեզի գրնակ միանալ նաև մեր թիմադետրի էչով, Facebook-ով, Radio Voice of One էչով, մենք արդեն նաև Facebook-ով լայվ ենք, ծերետնեն Վարդանը և ծայնի հաղորդավար Հագոպը և կամերաներու հետին տեկնիկ սենք բադասխանադու Գևորգը։ Մեր հայտակրին անունը միդիելա Քնթագին ծայնը, երբեմն Քնթագի ծայնը գրնա շատերու անախորջ տվիլ, կամ նույնիսկ աղմուկը լալ բարձավես և ոչ հաջելի, բայց գիտենք, որ նաև շատ մարդոց համարալ Քնթագի ծայնը շատալ հաջելի գլա և ուրախությամբ մտիկ կնենա ծայնը։ Այդ Քնթագը նաև գրնալալ ովևէ մեկույն, սև, ջերմակ, թեղին, նարնչակույն, գարմիր, գանաչ ովևէ մեկույն, բայց եւ այնպես կմնա մարդոց թիվ մեկ գաբը իրարու հետ նստիլ, թիդելու, աղմգելու և ինչու չէ երբեմն նաև վիճապանելու։ Ուրեմն Քնթագի ծայնը ցերեկ պիտելա ամեն ուրբաթ ժամը 5:30-ին միասին խոսելու մարզական վերջին իրադարձություններու մասին, վերջին նորություններու մասին, վերջին լուրերու մասին և ինչու չէ հարցազրույցներ առնենք նախկին մարզիկներ, ներկա մարզիկներ, մարզիչներ և անշուշտ ովևէ մեկանց, որ մարզական աշխարհի հետ կապում։ Եվ անշուշտ ինչպես գիտենք 72 օրեն կամ 71 օրեն պիտի սկսի ֆուտբոլի աշխարհի ախոյանությունը Կատար 2022-ում, օրերը երբ ավելի մոտենան վստահաբար մենք միասնաբար ավելի պիտի կենտրոնանանք Կատար 2022 մոնդիալի վրա, բայց հիմա դու հիմա պիտի սկսինք մարզական վերջին լուրերով, որքան օրերը մոտենա, այդքան ավելի վստահաբար պիտի խոսենք նաև մոնդիալի մասին։ Այսօր ամենակարևորագույն լուրերը, որ պիտի վրան կենտրոնանանք, պիտի ելա ֆուտբոլի 2022-2023 Եվրոպայի, նամանավանդ Եվրոպայի ախոյանություններուն վրա, ամառը ինչպես ընթացավ, մարզիկներու փոխանցումները, խումբերը որքան գումարներ ձախսած են և անշուշտ կարևորագույն ախոյանությունը Champions League. Նաև ամեն մեկ հայտակրին պիտի լսենք երգը, երգը որ մոնդիալի երգերուն ծիրեն ներս կանցնի, պիտի ծանոթանանք այդ երգերուն, որ հետագային նաև մասնավոր հայտակրով ներկայացնենք այդ երգերը։ Լսենք այսօրվա մեր երգը, The Cup of Life, 1998 թվականի Ֆրանսայի մոնդիալի երգը, որ մեկնաբանած է Ռիկի Մարտինը։
Ուրեմն մենք լսեցինք 1988 Ֆրանսայի մոնդիալի երգը, Ricky Martin-ի The Cup of Life երգը։ Մենք ինչպես քիչ առաջ կսեի, ամեն մեկ հայտակրին պիտի լսենք երգը, որ եզրափակումը վերջավորության բոլորը մեկ միասնապար նայենք ամենագեղեցիկ երգը, ով գադարած է անշուշտ հետաքային, նաև գլսենք կատարի համար պատրաստված երգը։ Այսօրվա բարակին անոնք, որոնք մեզի նախ Facebook-ի մեր էջին արդեն միացած են, գրնակ կրել ձեր նախասիրած խումբը, միասնապար գրնամ ես ալ գարտալ և ասել, ով որ խումբը գսիրե։ Ինչպես քիչ առաջ կսեի, այսօր պիտի գետրոնանանք քիչ transfer marketing մասին, ինչ որ բադայեցավ հուլիսեն մինչև երգիրներ օգոստոս 30-ը, երգիրներ սեպտեմբեր 1-ը, transfer market, այսինքն խաղացողներու փոխանցումներու այդ աշխատանքը, որ կրետ է, ամառը ամեն ագումբ կգադարե, ագումբներ կան գրծածնին շատ գումար գծախսեն, որ կարինան խումբ, նոր խումբ շինել, իսկ ագումպներ կա, որ բատմագանորեն եղած են, որ կպատրաստեն խաղացողները եւ գծախեն։ Այս տարվա ամենա այդ ագումպը, որ ամենաշատ նախ գումար ծախսած է, ինչպես միշտ էլ շատ գծախսեն չնայած, Manchester United-ը չէ, ուրեմն Chelsea-ն է։ Այս տարի ամենաշատ գումար ծախսած է ուրեմն Անգլիո Chelsea ագումպը, 282 միլիոն եվրո ծախսած է, որ գարենա խաղացողներ քնել, որ իր խումբը, ասենք, ծևով պատրաստի 2022-2023 թվականին։ Անգետ կուկա Manchester United-ը 238 միլիոնով, յետևեն West Ham-ը, Tottenham, Nottingham Forest-ը, որ այս տարի առաջին անգամ լալով դարիներ յետք բարձրացավ Անգլիո Պրեմիեր լիգ, այսինքն առաջին տասակարգ, գրեթե 10 խաղացողին ավելի գնաց այս տարի, բարձրապես ասենք, որ խումբը շինած է, որ գարենա առաջին տասակարգ մնալ։ Նոթինգհամ Ֆորեստը, անոնք, որոնք չենք իդեր այդ ագումներն են, որոնք Champions League շահած են, շատ մարդիկ չենք իդեր, բայց եւ այնպես Նոթինգհամ Ֆորեստը այդ ագումներն է, որ սկիզբի Champions League-ի սկիզբի օրերուն նաև Champions League-ը շահած են։ Nottingham Forest-ը այս տարի ծախսածը հայեր 62 միլիոն դոլար։ Անգե հետ կանգտիական խումբերը գանցնինք, Nottingham Forest-ն են վերջկուկա Բարշերոնան, Բարշերոնային կգարձեմ գարևորակույն փոխանցում եղավ այս տարի երկու խաղացողներ իմ գարձիկովս, առաջինը Լևանդովսկին, Bayern Munich-ն Գերմանիո, Bayern Munich-ն անցավ Բարշերոնա, իսկ երկրորդը Ռաֆինյան, որ գրեթե հուլիսեն մինչև օգոստոսի մեջտեղներն էր, ագումները բոլորը իր յետևեն գվազեին, բայց եւ այնպես վերջավորության Ռաֆինյան որոշեց Բարշելոնա երթալ 55 միլիոն պաունդի կամ 64 միլիոն դոլարի։ PSG-ն այս տարի 148 միլիոն դոլար ծախսած է, Manchester City-ն 139 միլիոն դոլար, Bayern Munich-ը 137-ը, ասոնք կսեմ, որովհետև միայն անգլիական խումբերը չէ, որ գծախսեն դրան, բայց եւ այնպես անգլիական խումբերը գտնան միշտ ամենաշատ այդ ագումները, որոնք մեծ գումարներ գծախսեն, բայց եւ այնպես Manchester City-ն, ով որ գարձե, որ ամենաշատ ագումներն է, որ դրամ ծախսած է, վերջի մի քանի տարին այդքանալ մեծ գումարներ ծախսած չէ, փաստը, որ այս տարի Manchester City-ն շահառած է, որովհետև նաև խաղացողներ ծախած է, Manchester City-ի բարակային մոտավորապես 20 կամ 22 միլիոն դոլար շահառած է այս տարի, այդպես չէ, որ 140 միլիոն դոլար ծախսած է միմիայն, այլ Manchester City-ն ծևով շահ մնալ ապահովված է իր ագումբին, որովհետև խաղացողներ ծախած է, որոն կարևորակույն երկու խաղացողները Գաբրիել Խեսուսը եւ Զիչենկոն կացած են Manchester City-ն թեպի Arsenal։ Ասիկա ագումներու մասին եթե գխոսինք այդ գումարները, մեկ հատ նայինք նաև ագումները, որոնք արու ձախի մեջ որքան գումարներ ծախսած են, ինչպես կսեի Manchester City-ի բարակային Ayoshida-ն 140 միլիոն դոլարի չափ գումար ծախսած են, բայց 20 միլիոն դոլար շահ ցկած են, որովհետև մոտավորապես 145 միլիոն պաունդի խաղացող ծախած են։
Ուրեմն Manchester United-ը բարակուլուխի տիրակի վրա 233 միլիոն դոլար, ասենք խոսին net spend, այսինքն ինչ որ ար ու ծախ հրաձեն, այսինքն ինչ որ խախսող կնաձեն եւ խախսող ծախածեն, Manchester United-ը վերջին օրներ, որ մեծ գումար ծախսեց Ajax-ի բրազիլցի Անտոնին կնելով 105 միլիոն դոլարի, ասենք խոսինք տակավի մենք գումարներ, որ բարձաբես գվճարվի, բայց կոնտրաներում մեջ դակավին գումարներ գլա, որ անհայտ մենք չենք կրնարկիտնալ, որովհետև ներքին երկու ակումբներում մեջ որոշումներ գլա, կամ կոնտրայի, այսինքն մեջը հավելված գումարներ նաև գլա, ասենք եթե Manchester United-ը ախոյանություն շահի քանի միլիոն դոլար նաև գրնականցեր, այսինքն աս 105 միլիոն դոլարը երբեմն գրնա հասնիլ 3-4 տարվա մեջ մինչև 150 միլիոն դոլարի։ Եդևենք ու կա Չելսին 230 միլիոն դոլար, այսինքն ծախսած է 242 միլիոն պաունդ և խախսոներ ծախած է մոտավոր 40 միլիոն պաունդ, ինչ որ net spend-ը մոտավոր 202 միլիոն պաունդ, այսինքն շուրջ 230 միլիոն դոլար։ Եդևենք ու կա West Ham-ը, Nottingham Forest-ը, չորորդը, քիչ մի առաջ կխոսեինք Nottingham Forest-ի մասին, Nottingham Forest-ը այս տարի մոտավոր 10 խաղացողին ավելի խաղացող կնած է, ծախսած է 143 միլիոն պաունդ, այսինքն մոտավոր 160 միլիոն դոլարի շուրջ, net spend, ինչ որ խաղացողը ծախած է 6 միլիոնի, կմնա 145 միլիոն դոլար ծախսած է։ Քիչ մի հետաքրքրական է Nottingham Forest-ին այս մեծ գումար ծախսելը, որովհետև Nottingham Forest-ը վերջին տարիներում գտնվեր երկրորդ դասակարգ, այսինքն այդքան մեծ մուտք չեն ունենար ակումբները, որ գտնվին երկրորդ, երրորդ դասակարգի մեջ, բայց եւ այնպես Nottingham Forest-ը գրծած են մեծ գումար ծախսել այս տարի։ Կհուսանք, որ այս մեծ գումարները ծախսելով նաև գմնան առաջին դասակարգ, որովհետև Nottingham Forest-ը կհամարվի Անգլիո պատմական խումբերեն մեկը։ Եթե պիտի անցնենք այդ ակումբներում մեջ, որ շատ գումար նաև ծախսած են, Tottenham-ը, Tottenham-ը այս տարի 152 միլիոն պաունդի խաղացող կնաձե, իսկ 34-ի խաղացող ծախածե, այսինքն մոտավոր 118 միլիոն պաունդ ծախսած կլա, մոտավոր 130 միլիոն դոլարի մասին կխոսինք։ Իսկ ինչպես քիչ առաջ կսեինք, Manchester City-ն շահաբաված է, Liverpool-ը մոտավոր միմիան 5 միլիոն դոլար ծախսած է, 77 միլիոնի կնած է, 72 միլիոնի ծախած է, այսինքն միմիան 5 միլիոն պաունդ է, որ այսինքն ծախսած է, ինչ որ գցնե, որ Liverpool-ը վերջին տարիներուն կարողացած չէ շատ լավ խաղացողներ բերել, թեպի իր ակումբը, անոր համար այսօրվա արդյունքը ցևով մը այդ պատկերն է, որովհետև եթե նոր խաղացողներ չբերես, լավ արդյունքներ նաև չես տար։ Գշարունակենք, անցնենք խաղացողներուն, ինչպես քիչ առաջ կսեի, ամենասուր խաղացողը այս տարի կհամարվի բրազիլցի Անտոնին, ուր Աժաքսեն փոխանցվեցավ դեպի Manchester United։ Խոսենք Անտոնին վերջին օր գեսորը յետքեր, որ ստորագրեց Manchester United-ի ագումպին հետ, մոտավորապես գարժե իր փոխանցման կինը 105 միլիոն դոլար։ Նաև կգարձեմ, որ Անտոնին բարակային միջև 120-130-140 միլիոն դոլարի գրնահասնիլ, եթե Manchester United-ը վստահաբար բաժակներու դիրանա։ Երկրորդը Wesley Fofana, Leicester City-ն դեպի Chelsea, իսկապես վերջերս քիչ մը խենթանալիք գումարներ գծախսվին խաղացողներու վրա, որ չեմ գիտի, եթե գարժեն կամ չեն արժեր։ Ինձի
ատ խաղցոներեմ մեգն է, որ չէի երևագայր, որ այս կամ մեծ կումար գրնապերել, Ֆոֆանան Լեյստեր Սիթիեն Չելսի փոխանցման կինը արժած է մոդավոր 88.5 միլիոն դոլար, այսինքն մոդավոր 90 միլիոն դոլարի, խաղցողը կնաձե, որ դագավին այդ մեծ խաղցողը չէ, այսինքն գխոսինք մեծ գումարներու մասին, վստահ պարաս 90 միլիոն դոլարը գրնահասնի մինչև 100-105, եթե Չելսին նաև ոև մեկ բաժակի դիրանա։ Real Madrid անգլիական խումբերն անցնենք երրորդ ամենասուղ խաղցողը կհամարվի Օրելիան Չաումենին, Մոնակոյեն Real Madrid փոխանցումը 88 միլիոն դոլարի, Darwin Núñez Benfica-ն Liverpool 82 միլիոն, Manchester United-ին երկրորդ ամենասուղ խաղցողը որ կնաց այս տարի Real Madrid-ին Casemiro-ն, ասիկա անակնկալ մներ ծևովը Casemiro-ն, որ վերջին 10 տարին 12 տարին Real Madrid-ի լավագույն խաղցողները մեկն է, վերջին շրջանին նաև Champions League-ի այդ բաժակի գարձեմ, որ վերջին շրջանին նախ Casemiro-ն այդ խաղցողներն է, որ ամենաշատ Champions League շայցավ Real Madrid-ին հետ։ Դեպի Manchester United իր փոխանցման գումարը արժած է 78 միլիոն դոլար։ Անցնենք ամենամարտ այս տարի Haaland-ի մասին խոսենք, գա շատեր կգարձեմ, որ Erling Haaland-ը ամենասուղ խաղցողն էր, որ պետք էր լար, որովհետև Dortmund-ի հետ իր արդյունքները եւ նաեւ շատ արագ որոշումը, որ թեպի Manchester City-ի պիտի երթա, որովհետև ծևոմը Manchester City-ին վերջին դարիներուն քիչ մի շատ հայտնի էր մեծ գումարներ իրենց ծախսելուն համար, բայց հիմա մենք ասենք, որ Erling Haaland-ը ամենասուղ արժող խաղցողը չէր, կամ ծևովը այդ ամենասուղ արժող փոխանցումը չէր այս տարվա։ Erling Haaland-ը 9-րդ թիրքի վրա է, գրեթե նայած է 66 միլիոն դոլարի, որ գրնա հաստին մինչև 80 միլիոն դոլար, որովհետև իր կոնտրայի մեջ նաև գա Manchester City-ի հետ խաղերը, որ գխաղա, եւ անշուշտ բաժակները, որ գրնա դիրանալ եկող 4 տարվա վրա։ Ռահիմ Ստերլինգ նաև City-ն Chelsea-ի երթալը անակնկալ մներ, Ստերլինգը, որ Liverpool-ը ցկած City-ի կացած էր, որովհետև ուզեր բաժակ շահիլ, բայց եւ ամբես այս տարի 61 միլիոն դոլարի անցավ Liverpool։ Ռոբերտ Լևանդովսկի, Լևանդովսկի մասին շատ խոսվեցավ նաև ամառը, բայց շատ գանուխալ որոշված էր, որ ինքը Bayern Munich-ը պիտի լքեր, որովհետև միս կոմեն Սադիո Մանեն էր, որ քնած էին Bayern Munich-ը Liverpool-ին, Լևանդովսկի փոխանցման գումարը մոդավոր 50 միլիոն դոլար է, իսկ եթե արցնեք Մանեի մասին, գրնալ Մանեն Bayern Munich-ի հետ այդքան մեծ արդյունք չի բերել, բայց իր գարձեմ բացակայությունը Liverpool-ին շատ ավելի բիդի աստե, կան իր փոխանցումը դեպի Bayern Munich, պաստնա, որ այսօր Liverpool-ը իր Champions League-ի առաջին խաղը 4-1 արդյունքով մեծ բարդություն գրեց Նապոլիին, եւ ախոյանությանը այդքան լավ արդյունքներ չէ, որ գարցանակրի, անորամար կգարձեմ, որ Մանեի փոխանցումը Liverpool-ին դեպի Bayern Munich վնաս էր ավելի Liverpool-ին, քան շահ Bayern Munich-ին։ Անցնենք երկու խաղցողներու մասին նաև գրնամ խոսիլ, գուզեմ խոսիլ ավելի շիտակը, որոնք բավական այսպես օրիգինալ ծևով փոխանցումներ էին։ Առաջինը Պաուլո Դիբալա, Պաուլո Դիբալան ծրի ապար Ջուվենտուսեն անցավ դեպի Ռոմա, բայց լավ է, որ դեսնենք նաև միասին, ինչպես Դիբալային Ռոմայի մեջ իրեն ընդունեցին։ Գուզեմ այդ նկարները ցցնել ցեզի, որովհետև եթե դեսնեք Ռոմայի մեջ իր ընդունելությունը, ասիկա անոնք, որոնք ինձ գեդեվին Facebook-ի ջամփով գրնան դեսնել, ասիկա Պաուլո Դիբալան է Ռոմայի առաջին օրը, որ անունը հայտարարեցին, որ ստորակրած է իրենց հետ, մոդավորապես կխոսենք 40-50 հազար հոգի իրեն ընդունեց, ասի Ռոմայի գետրոնը տաշտնալ չէ, Ռոմայի գետրոնը, Հերոմի գետրոնը ասենք իրեն ընդունեցին Դիբալային, Դիբալան ինչպեսի Ջուվենտուսեն դեպի Ռոմա փոխանցվեցավ ծրի ապար, free agent էր, որովհետև իր կոնտրանգը գավարդեր 2022-ի հուլիսին, իսկ օգոստոսին արդեն ստորակրեց Իտալիո AS Ռոմա խումբին հետ, ծևով մնալ
կգարձեմ միանալու Խոսե Մորինյոին, որովհետև այս տարի լավ խումբ կպատրաստեր Խոսե Մորինյոն, եւ կգարձեմ որ շատ լավ արդյունքներ կգարձանակրեն այս տարի, եւ առաջին պետք է 3-4 խումբի մեջ նաեւ վերջացնեն Իտալիո մեջ։ Հետաքրքրական էր Դիբալայի փոխանցումը թեպի Ռոմա։ Իսկ երկրորդը պիտի խոսիմ Անտուան Գրիզմենի մասին։ Անտուան Գրիզմենը վարձու դրվեցավ Բարշելոնային Ատլետիկո Մադրիդ, բայց հետաքրքրական ուր է Գրիզմենի բարակային ուրեմն կոնտրայի մեջ կրված է, եթե Գրիզմենը Ատլետիկո Մադրիդի գես խաղերեն ավելի խաղ խաղա, բարդավոր Ատլետիկո Մադրիդը այս տարվան վերջ $40 միլիոն կնել Անտուան Գրիզմենը։ Անոր համար, անոնք որոնք ուշադրություն դագավինչերին դարվունը սկիսպեն, Ատլետիկո Մադրիդը Անտուան Գրիզմենին գխացնե խաղերուն 61-րդ վարգյանեն անտին միմիան, այսինքն Անտուան Գրիզմեն դագավին ովևէ մեկ խաղ սկիսպեն իջած չէ, խաղացած չէ, առաջին 11-ի մեջ նաև առնված չէ, բարձաբես Անտուան Գրիզմենը հոնե խաղալու միմիան ամեն մեկ խաղի միայն 30 վարգյան, մեկ վարգյան երևակայեցեք, որ գրնա միմիան 30 վարգյան խաղալ եւ ոչ ավելի, որ բարդավոր չլան դարվան վերջը Ատլետիկո Մադրիդը $40 միլիոն վճարելու Բարշելոնայի, որ Գրիզմենը իրենց մոտ բահեն։ Ասիկա Դիեգո Սիմեոնեի խենթությունները մեկն է, անոնք որոնք ծանոթ են, արդեն ծանոթ են, խաղցող եղած օրերեն, մինչև այսօր կգարձեմ, որ հետաքրքրական անցման է Դիեգո Սիմեոնեն, օրինակնալ այս մեկն է։ Մենք այսօր խոսեցանք տրանսֆեր մարքեթի մասին, փոխանցման այդ խաղացողներու գումարներու մասին, այդ անգամներով որ ամենաշատ գումար ծախսած են Եվրոպայի մեջ, որ իրենց խումբերը պատրաստեն, դակավին շատ հստակ բան չի գա, եթե մենք խոսենք Անգլիո մեջ, շիտակ է որ Արսենալ այսօր բարակուլուխի դիրքի վրա է, բայց եւ ամբես կգարձեմ որ հետակային Մանչեսթեր Սիթին եւ ինչու՞ չէ Մանչեսթեր Յունայթեդը եւ Տոտենհամը այս երեք խումբերը նաեւ պիտի մրցին առաջին թիրքը հասնելու համար։ Իմ գարձիկովս կմնա Մանչեսթեր Սիթին ֆավորին, լավակույնը Անգլիո մեջ, որովհետեւ 11 խաղացողի անտին դակավին ունի 8-9 խաղացող, որոնք class A-ը համարվին ծևովը։ Իտալիո մեջ երկու Միլանի վստահ խումբեր, Ինտեր Միլան եւ AC Միլան, այս տարի ունենք Juventus եւ Roma, որ գրնան բավական մեծ արգել կանդիսանալ երկու Միլանի խումբերուն։ Ֆրանսայի մեջ չնայած Մարսեյը քիչ մը գոգիկ խումբ կարողացավ շինել այս տարի, եւ Ռոնալդոյի, Քրիստիանո Ռոնալդոյի անունը նաեւ կապված էր դարվան վերջը Մարսեյի հետ, որ գրնար Մանչեսթեր Յունայթեդը ցկել եւ փոխանցվել դեպի Մարսեյի, բայց չբադայեցավ, բայց եւ ամբես PSG-ն պետք է Թրուչամփ Ֆրանսայի ախոյանությունը շահի։ Իսպանիա Բարշելոնան վստահ պար վերադարձած է եւ սուր մրցակցություն Ռեալ Մադրիդ Բարշելոնա, չեմ կարծեր որ շատ ուրիշ ակումբներ կգրնան այս երկու ակումբներուն հետ մրցիլ, բայց վստահ պար Ատլետիկո Մադրիդը նաեւ կմնա մեծ այդ խումբերեն, որ գրնան ծևովը արգել կանտիսանալ, բայց եւ այնպես իմ գարձիկովս Ռեալ Մադրիդ Բարշելոնա մրցակցությունը յետ վերադարձած է այս տարի սուր մրցակցություն միտելա, եւ գսպասեմ որ վերջին 1 կամ 2 խայրում որ որոշվի Իսպանիո Ախոյանը։ Այսօրվա այսքան, կալշապատ գանցնինք Champions League-ի խմբակներուն, խաղերուն մասին, որովհետև այս շաբաթը սկսած է, բավական անակնկալներ արդեն բադայեցան, ինչպես քիչ առաջ կսեի Liverpool Napoli խաղը 4-1-ը ամենակարևոր խաղներ, ամենալավ եւ գեղեցիկ խաղերեն նաեւ մեկներ Ատլետիկո Մադրիդ Պորտո խաղը, որ 90 վարգյան 0-0 ընտանալի հետ, վերջին 9 վարգյան, այսինքն 90-րդ վարգյան մինչև 99-րդ վարգյանը 3 հատ գոլ եղավ եւ Ատլետիկոն 2-1 արդյունքով հաղթեց, ասոնց այդ բավական ուրիշ խաղեր կային, վստահ պարկալ շապատ ավելի կգետրունանանք միասին եւ գխոսինք Champions League-ի խմբակներու մասին, արդյունքներու մասին եւ հետակա խաղերու մասին։ Պիտի շնորհակալություն հայտնեմ մեր քնթագիցայինը Հայդակրի Հովանավորին, Սոդետել ընկերության, եւ շնորհակալություն Հակոբ
Հոգևոր ցտեսություն մենք կտեսնվինք քալուր պատ նոր նյութերով եւ նոր քնթագի ցայներ։ Ցտեսություն։